Թռչնիկ եւ մեկ էլ Լեգո։ Մանուկների անկեղծ խնդրանքն ու մեծերի քննադատ հայացքները հրապարակում կենտրոնացել էին մի կետի, թե խոստացած անակնկալը, սյուրպրիզ տոնածառը ինչ լույսերով ու տեսքով է կանգնելու նրանց առջև։ Մոռացված հինը լավագույն նոր դարձրած Գյումրիի գլխավոր տոնածառը տեսնելու համար շատ մարդ էր հավաքվել։ Միայն գյումրեցիները չէին, իրենց համայնքներում տոնածառի լույսերը օրեր առաջ վառելուց հետո հիմա էլ եկել էին սիրուն քաղաքի տոնական երեկոյին մասնակցելու։ Բնական եղևնիներով հավաքված ծառի լույսերից առաջ հրապարակի զարդարանքի ու դեկորների տոնական փայլով ու շնչով հիացողներ եղան։ Չքնաղ է, ամեն ինչ հրաշալի է կազմակերպված, կարևորը տրամադրությունը լինի տեղը։ Ես շատ եմ սիրում մեր քաղաքը, ընդհանրապես շատ եմ սիրում, միշտ գալիս եմ միջոցառումներին։ Շատ սիրուն տոնածառ է։ Լավ ու վատ երանգներով ամենաշատ քննարկված քաղաքական անունը ստացած տոնածառը, որ ավանդ են թողել դեռ 20 տարի առաջ, նորոգել են, թեև դրանից թեքը ուղիղ չէր դարձել։ Բայց իր բնական ճյուղերով ու 28 մետր բարձրությամբ լցրել էր հրապարակը։ Շատ երկար տևեց տոնածառի հավաքումը։ Ուշացած, թե ամեն տարվա պես այս օրերին լույսերը վառելու արարողության պահը եկավ։ Մի քանի րոպեից կվառվեն ամանորյա տոնածառի լույսերը եւ մեր քաղաքը կլցվի տոնական շնչով։ Սակայն այս լույսերը պարզապես զարդարանք չեն, դրանք մեր միասնականության նշանն են, մեր տոկունության վկայությունը եւ մեր հավատքը վաղվա օրվա հանդեպ։ Իսկ կախարդական բանալին մանուկների ձեռքում էր։ Բոլորով մոտեցան լույսերի գաղտնիքը պահած հրաշք տուփին ու միասին սկսեցին հավաքվածների հետ հեթաշվարկը։ 3, 2, 1, պտտեք կախարդական բանալին։ Թող այս հրաշքը մեր ժողովրդին բերի, մեր երկրին ու ազգին, մեր հողին խաղաղություն բերի, սիրենք միմյանց եւ լինենք միասնական։ Հավատացեք, միասնականությունը բերում է հաղթանակ։ Գյումրիս, Լենինականս, լրիվ շնչում է, ազատ ապրում է, ուրախությունը սեփական աչքերով տեսնել ուզեցա։ Մի քիչ ավելին էի սպասում, բայց նորմալ էր, լավ էր։ Ճաշակին ընկեր գտնելը դժվար է, բայց գլխավոր տոնական ծառի մի տեղ փաթիլների գույնը, մի տեղ էլ լուսային էֆեկտներն ու գագաթի կարմիր աստղը դիզայներական նոր մոտեցում համարեցին միջոցառման մասնակիցների մի մասը։ Բայց շուքն ու տեսքը ամբողջ հրապարակի եւ 28 մետրանոց տոնածառի շուրջբոլորը փայլեցնում է իրենց ձևով ու ճաշակի մեջ զարդարանքը, կատարված բարեգործական ջանքերով։ Քաղաքապետարան այս ամբողջ փողոցը, մնացած զարդարանքները մեր, այսպես ասած, ճաշակն է, մեր ձևով են կարել։ Քաղաքի բուն կենտրոնը, քաղաքապետարանի շենքն ու շրջակայքը, հրապարակը իր բոլոր անկյուններով, Աբովյան ճեմափողոցը զարդարանքի իրենց ձևով առանձնանում են, նորն են ու տրամադրող։ Մյուս թաղամասերի տոնական տեսքն ու զարդարանքը նախորդ տարիներից չմոռացվող է, թեև հնացող։ Միայն Մուշ թաղամասի հրապարակն է նոր տեսքով։ Անցած տարվա կառավարության նվեր 15 մետր բարձրության տոնածառը շքեղ տեսք է տվել քաղաքի կենտրոնից հեռու թաղամասի հրապարակին։ Սա ևս համարում են ապակենտրոնացում, ուշադրություն մյուս թաղամասերին։ Մուշ թաղամասը, Անի թաղամասը, Կայարանը, տոնական միջոցառումներ այնտեղ ևս այս ընթացքում կլինեն, հաջորդաբար բոլոր տոնական օրերին, սա մեկնարկն է։ Այս ամբողջի մեջ տոնական ու հյուրընկալ քաղաքի տեսքի համար ջանքերի ու աշխատանքի մեծ բաժինը մասնավոր հատվածինն է։ Սպասարկման ոլորտի ընկերությունները գույներ ու զարդարանքներ են հաղորդել Գյումրիին, միջավայրը դարձրել ավելի գրավիչ։ Գլխավոր տոնածառի լույսերի վառման արարողության երեկոն երկու երաժշտությամբ, հրավառությամբ շարունակվեց մինչև ուշ գիշեր։ Հասմիկ Թումասյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։